Իրականում ուզում եմ հետդ խոսեմ, Մեգի, ու շատ լուրջ խոսեմ։ Ու արդեն շատ վաղուց ա ուզում եմ խոսեմ։ Ուղղակի դու կամ չես խոսում հետս, կամ կատակի ես տալիս ամեն ինչ։ Լավ, իսկ եթե ավելի կոնկրետ։ Դու ընկեր ունես։ Չէ, մամ։ Չեմ հավատում, Մեգի։ Ինչ անեմ, որ հավատաս։ Մեգի, արդեն սկսում ես վախեցնել։ Ինչ ա, ոչ ոք դուրդ չի գալիս։ Մամ, հիմա դու լուրջ ես խոսում։ Մեգի, խելքդ տվել ես ուսմանդ, մասնագիտությանդ, բա ընտանիք, ամուսին, երեխա չես ուզում ունենաս։ Ես ու պապդ քո տարիքում արդեն հանդիպում էինք։ Հա դե, չեմ զարմանում։ Պապայի հետ ով չէր հանդիպի։ Էդ ես հեչ, հա, պապատ կարևորը։ Մամ, դե տղաներից խոսեցիր, ես էլ ասեցի։ Մեգի, ժամանակը շատ արագ ա թռնում։ Ու պետք չի ոչ ոքին պապայիդ հետ համեմատել։ Կարևորը, որ լավ մարդ լինի, իսկ ամենակարևորը, որ ոստիկան չլինի։ Մեզ մեր ունեցածը հերիք ա։ Ասեցիր, հա, վերջը։ Հա,